Կներեք, մի հատ հարց կուզեի տալ։ Ինչի որոշեցիք, որ եկեղեցու դեմ արշավանք սկսել։ Բայց եկեղեցու դեմ արշավանք եմ սկսել, հենց հանուն եկեղեցու եմ արշավանք։ Դուք կաթողիկ։ Կներեք։ Արի։ Դուք պատճառաբանորեն կաթողիկոսի համար եք, չէ՞, որ եկեղեցին մայրաթորթ միածին է դրսածով պղծության մեջ է, ճիշտ է։ Որ պետք է եկեղեցին ազատեք կաթողիկոսի, չէ՞։ Այդ թվում։ Բայց կաթողիկոսը Աստծո կողմից է, ճիշտ է նշանակված, ու կաթողիկոսի ժամկետ չկա, մինչև մահն է։ Այո։ Ու ոչ մեկ իրավունք չունի կաթողիկոսի դեմ արշավանք սկսել, որտեղ դա նույնպես եկեղեցուն Բայց կաթողիկոսը երբ որ խորանի առաջ իր տված ուխտը դրժել է, դա նշանակում է ինքը Աստծո այդ ուխտը դրժել է եւ խախտել է ուխտը եւ դա պետքա արձանագրվի եւ հետևանք ունենա։ Դուք կուսակրոնության ուխտը ստանձնելու ուխտին ծանոթ եք այս ուխտի երթմանը։ YouTube-ում կա, մի հատ գնացեք կարդացեք, տեսեք այնտեղ ինչ են ուխտում, ինչ են պարտավորվում եւ այդ տողերը պետքա համեմատություն անել։ Դա էլ իրանց սահմանադրությունն է։ Երբ որ երկրի քաղաքական ղեկավարությունը սահմանադրությունը եւ բարեվարկության կանոնները խախտի, դրա համար իրանց հեռացնելու մեխանիզմներ կա։ Նույնն է վերաբերվում է եկեղեցին, որովհետեւ հնարավոր չէ Աստվածաշնչի մեջ ասում է հնարավոր չէ միևնույն ժամանակ ծառայել եւ Աստծուն կամ եւ մամոնը կամ Աստծուն պետք է ծառայես կամ մամոնը։ Կներեք, մի հարցում էլ էսա։ Աստվածաշունչը նաեւ կսե մի տադիր որ չտադես։ Այսինքն չէ, մի րոպե, հոп, կիսատ ես ասում Աստվածաշունչը ասում է մի դատիր որ չդատվես, որովհետև ինչ դատով որ դատվես, նույն դատով դատվելու ես։ Ինչ չափով որ չափվես, նույն չափով։ Հիմա ես դատում եմ եւ պատրաստ եմ այդ նույն դատով դատվել։ Հա, բայց կներեք, չեմ վերջացրի։ Եղբայր ջան, դե ժամանակը սահմանափակ է։ Հա ջան։ Հա, համեցեք։